Շատ արագ կավարտենք, որովհետև ինչպես տեսնում եք, վերջանությունը ստանցիան է նաև այլ այլ ընկերություններ կան, որպեսզի չխանդարենք նաև նրանց գործունեությունը։ Մեր վերջին կանգառն է դեսպանատներից Միացյալ Թագավորության դեսպանատունը, որովհետև ինչպես նշել ենք, մենք դիմել ենք և այցելել ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամ հանդիսացող երկրներին։ Եվ կուզենայի նորից այստեղից մեր ուղերձը հղել նաև Միացյալ Թագավորության ներկայացուցիչներին, տեղեկացնելու, որ այս պահի դրությամբ Արցախում 120 000 մարդ գտնվում է շրջափակման մեջ։ Եվ սա արդեն 4-րդ օրն է։ Սա Ադրբեջանի հանցավոր քաղաքականությունն է, որը ուղղված է նպատակի հետապնդում էթնիկ զտման ենթարկելու Արցախը և Արցախի ժողովրդին զրկելու իրենց մայր հայրենիքում ապրելու հնարավորությունից։ Այն տարածքը, որտեղ ապրում է Արցախը, դարերով և հազարամյակներով հայկական տարածք է։ Այնտեղ հայերը ապրել են հազարամյակներ։ Դրա մասին է վկայում նաև այն մեծ պատմամշակութային ժառանգությունը, որ մենք ունենք Արցախում։ Եվ այո, միջազգային հանրությունը պարտավոր է ապահովելու արցախցի հայի իր հայրենիքում ապրելու իրավունքը։ Քանի որ Ադրբեջանը այսպես կոչված բնապահպանական պատրվակներով է սկսել այս սադրանքները, այս հանցավոր գործողությունները, և քանի որ խոսվում է այդ ամենի մեջ նաև Մեծ Բրիտանիայի Միացյալ Թագավորության որոշ կազմակերպությունների մասնակցության մասին, այսինքն կան որոշակի տվյալներ, որ Միացյալ Թագավորության հանքարդյունաբերության գրանցված հանքարդյունաբերության ոլորտում աշխատող կազմակերպություններն են ձեռք բերել այդ հանքը, որքանով են հավաստի դա դեռ կիմանանք։ Այնուամենայնիվ ես ուզում եմ նաև Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության ուշադրություն այդ հանգամանքին հրավիրել։ Արցախի տարածքում գտնվող ընդերքը Արցախի ժողովրդի սեփականությունն է։ Այո, այո, Արցախում կհաղորդվող բոլոր հանքերը Արցախի ժողովրդի սեփականությունն է։ Ոչ Մեծ Բրիտանիա, ոչ աշխարհի որևէ երկիր չի կարող սեփականաշնորել այն, ինչ պատկանում է Արցախի բնիկ հայ ժողովրդի։ Կազմեց ինստիտուցիոն։ Եվ ուզում եմ նաև, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի վշտական անդամ, Մեծ Բրիտանիան ևս կոչ անել, ձեռնարկել բոլոր գործողությունները, առնվազն չխանգարել գործողությունների, որոնք պետք է երաշխավորեն Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանությունը։ Մենք ակնկալում ենք, որ Միացյալ Թագավորությունը կընդունի, կընկալի, թե ինչպեսի վիճակում է գտնվում Արցախում ապրող մարդը, և միջազգային հանրության մյուս դերակատարների հետ միասին կստանձնի Արցախի ժողովրդին պաշտպանելու պատասխանատվությունը։